Հանրապետ ժառանգականի քան իրավաբաններ։ Ցավոք է, օրենքը ոչ զամանակություն, այլ օրենքը, որ մեկնաբանում է կամ ճշտում է հանրապետության զամանակությունը, իմ պրակտիկով որոշ օրենքներ, որոշ փոփոխությունների ժամանակ է։ Ոստարածես է ծեծ ծառայությունը։ Հետաքրքրի ձևով ոչ թե զամանակությամբ, այլ օրենքով դրված է, որ հանրապետ ժառանգականը չի կարող ունենալ երկուսից ավել խորհրդական անդամ։ Ինչու՞ երկու, ոչ թե 12 կամ 22 է դրա անդրադառնալը։ Եվ ինչ կա դրա մեջ, եթե հանրապետության նախագահը մի փորձարկան է, մանրամասն երկաթային ծերման երկրածածներից ուզում է հրավիրել այս խորհուրդը լսել, իր նաև խորհուրդը միշտ երկխոսություն է, դրանով իր խորհուրդները ձեզ հասցնել։ Որոշակի լավ պրոֆեսիոնալ մի քանի խորհրդականներով կա, նրանց հետ միասին մենք առաջարկություններ մշակել ենք։ Բայց առաջարկությունները հիմնականում կապված չեն զամանակության փոփոխության հետ, այլ կապված են այն օրենքների փոփոխության հետ, որ այդ փոքր փոփոխությունները հնարավորություն կտան Հանրապետության աշխարհի աշխատանքը և Հանրապետության աշխատանքի աշխատակազմի աշխատանքը դարձնել ավելի էֆեկտիվ։ Բարձ փոփոխությունները օրենքների մեջ, ոչ թե մի օրինակ ձեզ բերեցի, Հանրապետության նախագահը, եթե կան մարդիկ պրոֆեսիոնալ են, եւ Հայաստանում շատ կան պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք հարկավոր խորհրդականներ են, նոցից յուրաքանչյուրը իր գործը ունի, դեպի որ բացված լինի, Հանրապետության նախագահը ամիս մեկ անգամ կարող է հրավիրել կամ երկու անգամ, եւ այդ բացված խորհուրդը այդ խորհրդականներից մի քանիսը, որ ես կուզենայի խորհրդական լինեմ, ոնց Եվ ինչու պետք է սահմանափակվի, արդյոք սահմանափակումը ի՞նչ նպատակ ունի, նախագահի հնարավորությունները սահմանափակելու կամ չստեղծելու։ Մեր առաջարկությունը, որ մենք ներկայացրել ենք, կառավարությունը շատ պարզ է եւ կապ չունեն սահմանադրության հետ, կապ ունեն սահմանադրության հետ կապված օրենքների հետ եւ ունեն միայն մեկ նպատակ՝ հնարավորության նախագահի աշխատակազմին ցույց տալ ավելի էֆեկտիվ աշխատանք։ Դրա պարզ ուրիշ օրինակ է, որ նորից օրենքի հետ կապված չի, մեկնաբանության հետ կապված։ Հանրապետության նախագահը սահմանադրությամբ կարող է դատավորի ինքնատիպությունը ներկայացնել սահմանադրական դատարանի համաձայնական գիտեր։ Եվ առաջի օրը, երբ որ ես ՈԱԿ-ի ընտրվելուց հետո, որպես նախագահ, ինաուգուրացիայի հաջորդ օրը ինձ առաջարկեցի, որ ինքնատիպ կառավարող սպասում եմ, թե ներկայացնեմ։ Ես մարդուն հանդիպեցի, որ մարդուն, ինչպես կարող եմ ասել, մարդուն մեկ օր բանտարկում, որտեղ արդեն ուշացել եք, եթե ես հրաստատ ներկայացրի, որ ներկայացրեցի մարդը ազգերով չանցավ։ Չանցավ, որտեղ ոչ ներկայացնողները պատրաստված չէին համապատասխան քաղաքական դեպատով, որ մենք հետաքրքրված են չանցավ։ Սակայն երբ մենք օրենքին նայեցինք, օրենքը օրենքից սկսած, սահմանադրական օրենքից սկսած, դրամատրումը դրա համար 6 ամիս։ Հետո ես մեկնաբանություն, հետո հաջորդ օրենք, հաջորդ օրենք, բայց ես գիտեմ, որ ազգային ժողովի որևէ դաշտական օրինակարգի, որը սահմանափակում է դա ընդհանրապես 10 օրը։ Ինչո՞ւ հարաբերական նախագահ 10 օր մնացածում պետք է տեսնի երկրում ամենադարձը նախնունեցող, ամենադարձը պրոֆեսիոնալիստ, ազգանություն ունեցող դատավորի, որի ներկայացնի սահմանադրական դատարանի անկանի տեխնոլոգիա։ Որ իրականում պետք է գործի տարածում։ Դատը մի քիչ կարծում 10 օրվա մեջ տեսնեցի մեկը։ Եվ կարգը չկա։ Հետո որ մենք ինչ արեցինք այդ մեր մասնագետների հետ միասին, մենք ուղղացով համագործ դինեցինք սահմանադրական դատարանին։ Ցույց տալով, որ հակասություններ կա այդ սահմանադրության և համապատասխան այդ օրենքների հետ հակասություն։ Եվ երբ որ չկա այն հստակ կապը, որ Հանրապետության նախագահը կարող է ընտրել և առաջարկել համապատասխան տեխնատիպ։ Եվ առաջարկեցինք, որ ձեր ինչպես կարող եք վաստակած հենց այսօր ունենք մենք որոշակի գործառույթ, պրոցես, պրոցեդուրա, որը ստեղծվել է Հանրապետության նախագահի դրամատ ստեղծվել է հանրապետ հանձնաժողովը։ Ընդ որում մենք դիմեցինք Երևանի պետական համալսարանների, Սլավան ռուս-ամերիկյան համալսարանի, մի քանի համալսարանից առաջարկելով սահմանադրական իրավունքի մասնակցել դատարանների, նաև դիմեցինք ուրեմն դատախազների միությանների, իրավաբանների միությանների, նաև նրանց ովքեր իրենց համարում են ընդդիմացոստեր, որ իրենց տեղնացումներին կան, ձևավորվել է մի խորհուրդ ժամանակավոր,
որը հետևի լավ ֆունկցիան այդ խորհուրդը հնձնել է ժամանակական դատարանի անդամի հնարավոր ֆեկտացումների առաջարկները, որոնց ստիպ է հիմա 5-ը